Նախ ասեմ, որ Վահե Գրիգորյանի նամակը բացահայտում է շատ մի կարևոր հանգամանք, ըստ էության դա հայտարարություն է հանցագործության մասին, որովհետև պարզվում է և դեպքերի շարադրանքը հստակ ցույց է տալիս, որ եղել է կոնկրետ դավադրություն այն առումով, որ Հրեր Թովմասյանը դառնա ցմահ սահմանական դատարանի նախագահ։ Բանն այն է, որ եթե այդ գաղափարի հեղինակները, այսինքն Հրեր Թովմասյանին սահմանական դատարանի նախագահ դարձնելու գաղափարի հեղինակները շարժվեին ըստ օրենքի, նրանք պետք է օրինական ընթացակարգով հասնեին այն հանգրվանի, երբ որ Հրեր Թովմասյանը դադարում է լինել պատգամավոր։ Սակայն, եթե այդպես շարժվեին, կստացվեր, որ նա պետք է ընտրվի սահմանական դատարանի նախագահ ընդամենը 6 տարվա ժամկետով։ Ուրեմն պետք էր արագացնել այդ ժամկետը, որ գործեին հին լիազորություններով միջև ցմա այդ պաշտոնում մնալու անցումային դրույթները, սահմանության անցումային դրույթները։ Եվ ահա, ապօրինաբար կրճատելով ազգային ժողովի պատգամավորի մանդատը, մանդատից ազատելու այդ ընթացակարգը, կատարվել է հանցագործություն։ Դա և պաշտոնական կեղծիք է, երբ որ Բաբլոյանը իր հրամանագրով պաստորեն այդ գործընթացը հաստատում է, մինչդեռ նա պետք է սպասեր, որ 2 անգամ Հրեր Թովմասյանը իր ցանկությունը ազատվելու ազգային ժողովի պատգամավորի պաշտոնից հաստատեր, նա չի արել դա և եղել է ապօրինի հրաման նրան ազգային ժողովի պատգամավորի պարտականությունից ազատելու մասին։ Այսինքն, սա նախև առաջ ես ուզում եմ խոսել այս հանցագործության մասին, սա շատ լուրջ հանցագործություն է, որը ցույց է տալիս, որ մի խումբ մարդիկ, վստահեմ Սերժ Սարգսյանի գլխավորությամբ, գնացել են սահմանադրության օրենքների, ընթացակարգի խախտումներին մեկ նպատակով, որ Հրեր Թովմասյանը ցմահ դառնա սահմանական դատարանի նախագահ։ Սա քրեական գործ է ըստ էության և կարելի ասել իշխանության յուրացում, այսինքն իշխանության յուրացման համար, պաշտոնական կերտիքի համար, առնվազն մի քանի մարդու նկատմամբ պետք է քրեական գործ հարուցվի, որը կպարզի, թե այդ դավադրության հիմքում ով է եղել և ով պետք է դրա համար պատասխանատվություն կրի։ Սա մեկ։ Երկրորդը, մենք ըստ էության ունենք մի խնդիր, որը կապված է 220 հոդվածի հետ, Հայաստանի Հանրապետության սահմանադրության։ Այդ հոդվածը կարգավորում է, թե սահմանադրության 12-ից 14-րդ գլուխներով նախատեսված մարմինների անդամների պաշտոնավարումը ինչպես պետք է շարունակվի։ Այսինքն, համաձայն անցումային դրույթների, ասենք նախկին սահմանադրական մարմիններում աշխատողները, պաշտոնյաները ինչպես պետք է շարունակեն այդ շրջանակում իրենց ստացած լիազորությունները։ Եվ ահա, ինչ է ասում այդ հոդվածը։ Սահմանադրության 12-ից 14-րդ գլուխների ուժի մեջ մտնելուց հետո այդ գլուխներով նախատեսված մարմինների անդամները շարունակում են պաշտոնավարել մինչև իրենց լիազորությունների 2005 թվականի փոփոխություններով սահմանադրությամբ և օրենքներով սահմանված ժամկետի ավարտը։ Եվ կարևորը, հավելումը, Վերահսկիչ պալատի անդամները շարունակում են պաշտոնավարել որպես հաշվեքնիչ պալատի անդամներ։ Այսինքն, մենք բոլորս գիտենք, որ նոր սահմանադրությամբ մցված է սահմանական դատարանի անդամի նոր կարգավիճակ, այսինքն ոչ թե նա կոչվում է ոչ թե սահմանական դատարանի անդամ, այլ սահմանական դատարանի դատավոր, որը ունի նոր լիազորություններ։ Եվ ահա, եթե նախատեսվում էր, որ սահմանական դատարանի անդամները ընտրված իրենց հին լիազորություններով 2005 թվականի սահմանությամբ պետք է շարունակեն իրենց պաշտոնավարումը, այս հոդվածում մենք պետք է ունենայինք հետևյալ նախադասությունը, որ սահմանական դատարանի անդամները
շարունակում են իրենց պաշտոնավարումը որպես համարական դատարանի դատավորներ։ Նույնպես, ինչպես դա ասվել է հաշվեքնիչ դատարանի անդամների մասին։ Սա բացակայում է, և այստեղ առաջանում է շատ լուրջ ճգնաժամ, որովհետև համարական դատարանի անդամները լիազորված չեն լինել համարական դատավոր, չեն կարող լինել համարական դատարանի դատավորներ, մյուս կողմից խոսք կա, որ որպես անդամ իրենք կարող են շարունակել իրենց պաշտոնաբարումը։ Սա ստեղծում է լուրջ ճգնաժամ, մեկնաբանությունների պատերազմ, որը գլխավորապես իհարկե հետևանք է փնթի գրված համարադրության։ Հիմա մենք պետք է հասկանանք, ճգնաժամից դուրս գալու համար, որին դուք համամիտ եք, այսինքն ես հասկացա, որ դուք համամիտ եք Վահե Գրիգորյանի այդ տեսակետի հետ, Վահե Գրիգորյանը ասեցան 3 տարբերակ է առաջարկում, ելքեր է առաջարկում ճգնաժամից դուրս գալուց։ Ինչ ասում, համատեղ որոշման պահպանումը ներկայ իրավիճակը, կամ 7 թափուր հաստիկների համար նախագահը, դատավորների ընդհանուր ժողովն ու կառավարությունը, ազգային ժողովի թեկնածուները ներկայացնում ազգային ժողով, և երրորդը Գրիգորյան նստեության խոսում է համարական դատարանի անդամների հրաժարականի մասին, նշելով, որ այդ դեպքում վաղ կեսաթոշակային սխեմա գործի։ Այս 3 տարբերակներից դուք որն եք տեսնում ճգնաժամի ելք, որին համաձայն եք։ Գիտեք, ես կարծում եմ, որ ելքը միակ, որը ընդհանրապես չեղարկում է որևէ խնդիր, և այս մեկնաբանությունների պատերազմը դառնում է բացարձակապես անտեղի, դա այն է, որ համարական դատարանի բոլոր անդամները հրաժարական տան, միգուցե դրանցից մի մասը հետագայում ընտրվի որպես համարական դատարանի դատավորներ։ Սա միակ ելքն է, ընդ որում անպայման նաև կոնկրետ համարական դատարանի նախագահի Հրանտ Թովմասյանի նկատմամբ և համարական դատարանի նախագահ ծմա ապօրինաբար ընտրվելու գործի շուրջ պետք է հարուցվի քրեական գործ, և բոլոր մեղավորները, այդ թվում Հրանտ Թովմասյանը, պատժվեն քրեական պատասխանատվության ենթարկվեն։ Սա է լուծումը, այլ լուծում մենք չենք տեսնում։ Հիմա տեսեք, իհարկե մենք գիտենք այս ինչ սահմանադրություն է, մենք գիտենք այս սահմանադրության գինը, արժեքը։ Սա այն սահմանադրությունն է, որը 2015 թվականին կեղծվեց ոտնահարելով հայ ժողովրդի կամքը, և ըստ էության ապօրինաբար փաթաթվեց մեր ժողովրդի վզին։ Այն ժամանակ մենք հայ ազգային կոնգրեսը պայքարել է այդ սահմանադրության ընդունման դեմ, հասկանալով, թե ինչ հարց է լուծում Սերժ Սարգսյանը, այն է դառնալ Հայաստանի Հանրապետության վարչապետ և շարունակել իր իշխանությունը, և բնականաբար մենք չենք ընդունել լեգիտիմությունը նաև դիմելով համարական դատարան։ Բայց մենք նաև հասկանում ենք, որ երկիրը չի կարող հայտնվել իրավական վակուումի մեջ, այսինքն ինչքան էլ որ սա կեղծված համարադրություն է, ինչքան էլ որ ապօրինաբար են անցկացված, այնուամենայնիվ միակ հնարավորությունը իրավական պետության համար այն է, որ մենք համարադրության դրույթներին համապատասխան գործենք, եթե մենք չենք ուզում, որ Հայաստանում ուղղակի լինի իրավական մի լրիվ անկարգ վիճակ, և փաստորեն գործընթացները դուրս գան համանրական օրենական շրջանակներից։ Հետևաբար մենք պետք է շատ լուրջ կերպով այնպես վարվենք, որ հետևենք համանրության և ոգուն և տառին։ Այս մեկնաբանությունների պատերազմը դադարեցնելու և նաև համանրական շրջանակներից քաղաքական գործընթացի դուրս գալու վտանգը չեզոքացնելու միակ հնարավորությունը դա այն է, որ համանրական դատարանի անդամները բոլորը հրաժարական տան։ Եթե իրենք դա չեն անում, իրենք անձամբ պատասխանատվություն են կրում այս ճգնաժամի խորացման համար։ Ինչ են օրինակ այս տեսակետների ընդդիմախոսներն ասում, օրինակ ովքեր որ համաձայն չեն, որ համանրական դատարանում կա ճգնաժամ, և նրանք ասում են, որ ՍԴ նախագահը Հրանտ Թովմասյանը, ասում են, նա համանրական դատարանի անդամ թե դատավոր լիազորությունների փոփոխություն չի եղել, եթե անդամ դատավոր նույն լիազորություններն են կատարում, հետևաբար որևէ խնդիր այստեղ չի առաջանում։ Իրենք ասում են, որ մեջբերում են, դա քաղաքական սամազվանեցություն է աշգային ժողովի անունից ասել, ես գնում եմ համանրական դատարանի նախագահի լիազորությունները կատարել։
Եվ երրորդ ինչ են ասում, ասում են այդ դեպքում, եթե ասում են Հրայր Թոմասյանը սահմանադրական դատարանի նախագահ չէ, ապա ինչու է պրոտոկոլով նա որպես սահմանադրական դատարանի նախագահ կանգնում վարչապետի կողքը։ Խնդրեմ ձեր տեսակետ այս հայտարարություններին, այս ընդդիմությունների հայտարարություններին։ Գիտեք, պրոտոկոլի հանգամանքը ես ընդհանրապես չեմ մեկնաբանի, որովհետև հիմա մի հատ շիլաշփոթ է ստեղծվել և այդտեղ միգուցե հենց պրոտոկոլը կարգավորող պաշտոնյաները չեն կարողանում կողմնորոշվել։ Սա մեկ։ Երկրորդը, ինչ վերաբերվում է ինքնակոչ, այսպես ասած, դրսևորումներին, մի այստեղ նույնպես է, հարցը այն չէ, թե ով ինչ է ասում, հարցը այն է, որ ինչ է ասում սահմանադրությունը։ Սահմանադրությունը շատ հստակ, այն դրույթն է անցկացնում, որ սահմանական դատարանի դատավորները կարող են գործել նոր լիազորություններով և նոր ժամկետների մեջ, այսինքն, սահմանական դատարանի դատավորի և սահմանական դատարանի անդամի կարգավիճակները էապես տարբերվում են իրարից։ Շատ սխալ են ասում նրանք, ովքեր ասում են, որ որևէ նոր լիազորություն չկա։ Իրականում, եթե կարդակ սահմանական դատարանի մասին օրենքը, կան նոր լիազորություններ։ Շատ կոնկրետ հարցերում սահմանական դատարանի դատավորները կամ ավելի ճիշտ սահմանական դատարանը ինքնին կարող է ընդունել որոշումներ, որոնց տեսակը 2005 թվականի սահմանադրությամբ նախատեսված չէր, այսինքն լիազորությունները ավելացել են, դրանով փաստորեն հերքվում է նաև այդ պնդումը, որ լիազորությունները նույն են։ Եվ հիմա, բայց բացի լիազորություններից, կա նաև ժամկետների հարցը, որովհետև սահմանական դատարանի անդամ նախագահը կարող է ցմահ մնալ այդ պաշտոնում, մինչդեռ սահմանական դատարանի դատավոր նախագահը, այսինքն այդ ճանապարհը անցած և սահմանական դատարանի նախագահը ընտրված անձը, կարող է ծառայել այդ պաշտոնում ոչ ավելին, քան 6 տարի, հասկանում եք, և սա արդեն էական խնդիր է բերում մեր առաջ։ Նախ, մենք տեսնում ենք, որ Հրայր Թովմասյան, ինչպես ես սկզբում ասացի, հասել է ցմահ այդ պաշտոնում մնալու հանգամանքին հանցավոր ճանապարհով, որում օգտագործելով մի քանի պաշտոնյաների օգնությունը, հանցակցությունը, և երկրորդ, մենք տեսնում ենք, որ այստեղ ըստ էության խցանվում է մեր անցումը սահմանական դատարանի նոր որակի, նոր ժամկետներով և լիազորություններով։ Սա անընդունելի է։ Եվ դրա միակ լուծումը, նորից եմ կրկնում, այդ մարդկանց հրաժարականն է, նկատի ունեմ սահմանական դատարանի անդամների հրաժարականը, իսկ Հրայր Թովմասյանի դեպքում նաև քրեական գործի հարուցումը։ Եթե ամփոփ ենք, սահմանադրական դատարանում կա ճգնաժամ, սահմանադրական դատարանի նախագահը Վահե Գրիգորյանը, ամենևս լիազորությունները կատարողը Վահե Գրիգորյանն է, և ելքը ճգնաժամից դուրս գալու սահմանադրական դատարանի անդամների հրաժարականն է։ Ելքը ճգնաժամից դուրս գալու, եթե ամփոփ ենք, հետևյալն է. սահմանական դատարանի անդամների հրաժարականը, սահմանական դատարանի դատավորների նոր առաջադրումը և այդ մարդկանց ընտրությունը կամ նշանակումը համաձայն սահմանադրության կարգի, այսինքն լիարժեք նոր սահմանական դատարանի ձևավորումը, իսկ հետո սահմանական դատարանի նախագահի ընտրությունը։